760 աշխատակից 162 միավոր մասնագիտացված մեքենա սարքավորում, 50 միավոր նոր մայթ մաքրող տեխնիկա ձմրանամիսներին կսպասարկեն մայրաքաղաքի ճանապարհներն ու մայթերը։ Երևանում այս ձմրանը տեղացած առաջին ձյան թեմային անդրադարձ է եղել քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցության ընթացքում։ Քաղաքապետին զեկուցվել է ճանապարհների սառածության պատճառով որևէ երթուղային խնդիր չի ունեցել։ Խորհրդակցության ընթացքում մետրոպոլիտենի տնօրենի պաշտոնակատար Բաբկեն Սեթրակյանն էլ զեկուցել է, որ դեկտեմբերի 25-ին գից դուրս կգա եւս 1 երավագուն շարժակազմ։ Քաղաքապետանի տրանսպորտի վարչության պետի պաշտոնակատար Վազգեն Հարությունյանը զեկուցել է 171 ավտոբուսի ձեռքբերման նպատակով հայտարարված մրցույթի մասին, նշել, այն չի կայացել անբարեխիղճ մասնակցի պատճառով, քանի որ նախատեսված բանկային երաշխիքը չի տրամադրվել։ Ապա շուկայի ազատականացումից ամիսներ անց ավտոապահովագրողների բյուրոն երկու կարևոր ցուցանիշը առանձնացրել։ Սակագները ընդհանրեն նախորդ տարվա համեմատ մոտավոր 3.5% կարգի նվազում ամիջին երևում այս պահին, եւ միջին գույքային հատուցումների գծով երկրորդ կարևոր ցուցանիշը մոտ 10% աճ կա։ Ապահովագրական ընկերությունները պնդում են, որ հիմա գինը արդար է գոյանում։ Սակագների կառուցվածքում էլ փոփոխություն պետք է արվեր։ Օրինակ, վիճակագրություն ցույց է տալիս, որ Երևանում վնասաբերությունը շատ ավելի բարձր է, քան մարզերում։ Դա ինչ է նշանակում, որ մարզերի բնակիչները վճարում են Երևանի բնակիչների համար։ Ընկերություններից մյուսը ազատականացումից հետո ապահովագրավճարի 2.5% ծավալային աճ է ունեցել, ինչը հուշում է, որ ավելի շատ վարորդներ են իրենց ընտրել։ Ազատականացումից հետո ընկերությունում ավելացել է նաև հատուցումների ծավալը։ Եթե ենթադրենք 100 միլիոնի կարգի հատուցում ունեինք 160-ից 180 միլիոն վաճառքի դեպքում, հիմա մոտ 140 միլիոն դրամի կարգի հատուցումներ ունենք ամսական, այսինքն գները արդյունավետ են, համապատասխանում են տվյալ ռիսկային խմբին։ Համաճարակը, պատերազմը եւ աշխարհի երկու խոշորագույն տնտեսությունների Միացյալ Նահանգների եւ Չինաստանի միջև աճող լարվածությունը փոխել են համաշխարհային տնտեսական հարաբերությունների խաղակարտերը։ Մենք ունենք երկրներ, որոնք ռազմավարական առումով մրցում են ամորֆ կանոններով եւ առանց այսպես ասած արդյունավետ մրցավարի։ Տասնամյակների ընթացքում գլոբալ աճի ամենաթույլ հեռանկարներով եւ համաճարակի հետևանքով առաջացած անհամաչափ սպիներով հարուստ ու աղքատ երկրների միջև եկամուտների դանդաղեցմամբ մենք չենք կարող մեզ թույլ տալ եւս մեկ սառապատերազմ։ Սառը պատերազմի տնտեսական ծախսերը կարող են մեծ լինել։ Աշխարհը դարձել է շատ ավելի ինտեգրված եւ մենք բախվում ենք աննախադեպ մարտահրավերների, որոնք բեկված աշխարհը չի կարող հաղթահարել, ընդգծել է Արժույթի միջազգային հիմնադրամի պաշտոնյան։ Կառույցի վերլուծությունը դիտարկում է երկու հիպոթետիկ բլոկ, հիմնված մակում երկրների քվեարկության ձևերի վրա, եւ ներառում է հիմնականում Միացյալ Նահանգներն ու Եվրոպան արևմտյան բլոկում, իսկ Չինաստանն ու Ռուսաստանը արևելյան բլոկում։ Մնացած երկրները դիտարկվում են չմիավորված։ Եթե առաջին Սառը պատերազմի ժամանակ արևմտյան եւ արևելյան բլոկները միասին կազմում էին համաշխարհային համախառն ներքին արդյունքի մոտ 85%-ը, այժմ 70%-ն են։ Քաղաքաշինության ոլորտում կազմակերպությունների լիցենզավորման նոր փոփոխություններն ուժի մեջ են մտել։ Նախկին միատեսակ լիցենզիայի փոխարեն կազմակերպություններն այժմ լիցենզավորվելու են ըստ դասերի 5 տարի ժամկետով։ Ընկերությունների լիցենզավորումից առաջ պետք է իրականացվի մասնագետների հավաստագրում, փորձի, գիտելիքի, հետագայում էլ շարունակական մասնագիտական զարգացման հիման վրա։ Պատասխանատու մասնագետները եւս հավաստագրվելու են ըստ դասերի 5 տարի ժամկետով։ Որոշակի պահանջներ պետք է բավարարեն նաեւ բանվորները։ Ընկերությունները, ովքեր չունեն համապատասխան ինժեներական անձնակազմ կամ բանվորական անձնակազմ կամ մեքենա-մեխանիզմ, իրենք ուղղակի չեն չբավարարելով այդ բարձր դասին, իրենք ավելի ցածր դասի կհավաքեն եւ ավելի ցածր դասի լիցենզիա կստանան։ Կստեղծվի լիցենզավորված կազմակերպությունների միասնական ռեգիստր թվային գրանցամատյանով, որում կհավաքվի բոլոր կազմակերպությունների մասին տեղեկատվություն։ Կազմակերպություններն ու մասնագետները նաև վարկանիշավորվելու են։ Մինչև այժմ քաղշին ոլորտում տրամադրվել է ավելի քան 3800 լիցենզիա։ Գործող կազմակերպություններին կտրվի 9 ամիս ժամանակ վերալիցենզավորվելու համար։ Բոլոր գործընթացները թվայնացված են։ Լիցենզավորումն իրականացվելու է Urbani Gov հարթակի միջոցով։ Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ֆինանսավորմամբ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի, հայօգնության ֆոնդի եւ Իննոյի Ջևան նորարարական հանգույցի գործակցությամբ Իջևանում մեկնարկել է մեղվաբուծության անվճար դասընթաց, որը մեղվապահության ամբողջ գործիքակազմին եւ կանոններին տիրապետելու, սեփական մեղվանոցը հիմնելու կամ արդեն ունեցած մեղվաբուծական տնտեսությունը զարգացնելու գրագետ վարելու սպասված հնարավորություն է։ 7-օրյա դասընթացի շահառուները 15-ից 29 տարեկաններն են։
Լոնդոնի և Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի փետրվարի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ աճել է 0.9%-ով, կազմելով բարելի դիմաց $77.21. Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի փետրվարի մատակարարումների ֆյուչերսների գինն աճել է 0.8%-ով, կազմելով բարելի դիմաց $72.33. Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ դեկտեմբերի 18-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 405 դրամ 95 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 442 դրամ 81 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 49 լումա։